Վերաբերում է ամերիկյան խորհրդականներին, ամերիկյան հատուկ ուժերի ներկայացուցիչներին, որոնք պաշտոնական տվյալներով մոտ 5000 են, բայց իրականում հավանական է ավելի շատ են. Կամ այստեղ նաև Ամերիկայի միացյալ նահանգների գործոնը, որոնք դաշնակցելով Իսրայելի հետ պահանջում են, որ չմասնակցեն այդ խաղաղործընթացին այն ուժերը, որոնք ստանում են աջակցություն Իրանից. Ես լրիվ չնշեցի այս բարդ մոզայիկը, որ այստեղ ստեղծվել է Սիրիայում. Դրա համար հաշվի առնելով բարդությունը, ես դեռ չեմ կարող համոզմունք հայտնել, որ այս գործընթացը կունենա հաջող ընթացք. Եվ պետք է սպասել առաջին հետին կհաջողվի արդյոք այս կոնգրեսը, երկխոսության կոնգրեսը Սոչիում հրավիրել, թե ոչ. Եթե դա հաջողվի, դա կնշանակի կարևոր քայլ կարելի։ Տեսնենք ինչ ընթացք ունենա։ Այդ պրոցեսների և Լեռնային Ղարաբաղի հարցի մոտեցման մեջ ինչ-որ բաներ են տեսնում, այնտեղ զիջումներ, այստեղ հնարավորություններ, ավելի մեծ հնարավորություններ կա, այդպիսի բան կապ տեսնում եք, թե ոչ։ Ես ոչ։ Իսկ Ռուսաստանը այնտեղ զիջում է, այստեղ ստանում է։ Չէ, ես կարծում եմ, որ դա այդպես չի։ Այս գործընթացը, որ Սիրիայում տեղի ունենում, բարդ գործընթացը, դա այնպիսի գործընթաց է, որը ունի աշխարհակահաղաղական տարածաշրջանային, գուցե համամոլորակային նշանակություն։ Այս գործընթացի մեջ ներգրաված են շատ ժամանակակից մերձավոր արևելք և աշխարհի կարևոր ուժեր։ Եվ այս գործընթացը տեղի ունենում բացարձակ ոչ մի կապ չունենալով Արցախյան հիմնահարցի խաղաղակահաղակավորման գործընթացի, եթե տարբեր գործընթացեր են և որևիցե զիջում Արցախյան հարցում Ռուսաստանի կողմից, ես չեմ ակնկալում, որտեղ Ռուսաստանը ըստ էության Արցախյան հարցում լինելով միջնորդ, լինելով Մինսկի խմբի համանախագահողներից մեկը, ինքը ապահովում է ուղղակի հարթակ բանակցային գործընթացի համար։ Դա մեկ, և երկրորդը Ռուսաստանի շահերից բացարձակ չի բխում, որ նա որևիցե զիջումների գնա Արցախյան հիմնահարցի կարգավորման գործընթացում, որտեղ Ռուսաստանը Հարավային Կովկասը կալում է իր ազդեցության ոլորտ, և Հայաստանը շատ կարևոր նշանակություն ունի այս տեսակետից Ռուսաստանի համար։ Դա համար ես կարծում եմ, որ Ռուսաստանը որևիցե քայլի, որը կվնասի Հայաստանի շահերին և հարցականի տակ կդնի Հայաստանի դաշնակցային դիրքորոշումը Ռուսաստանի նկատմամբ, ես կարծում եմ, որ չի գնա Ռուսաստանը այդպես։ Այո, ես կարծում եմ, որ ռուսական դիվանագիտությունը հաշվի է առնում այն դրույթները, որ ես նշեցի, միաժամանակ հաշվի է առնում, որ Հայաստանում այսպես անհանգստություն կա, կապված Ռուսաստանի դիրքի հետ Ղարաբաղի հիմնահարցի կարգավորման գործընթացում։ Ես կարծում եմ, հայտարարությունները Լավրովի նպատակ ունեին հանգստացնելու հասարակական կարծիքը Հայաստանի։ Լավ, ասենք հարցերին։